Ժողովուրդ ջան, ուրախ եմ ձեզ տեսնելու համար եւ ողջունում եմ։ Մենք այսօր ըստ էության այս ժամանակաշրջանը կարող ենք համարել մեր հեղափոխական կառավարության եւ ժողովրդի միջև այսպես ասած ուղիղ հաղորդակցության վերականգնման մի ժամանակաշրջան, որովհետև ըստ էության կարող ենք ասել, որ մենք մի տարի այդ անմիջական հաղորդակցությունից զրկված ենք կորոնավիրուսի պատճառով նախ, հետո պատերազմ, հետո պատերազմի ետպատերազմյան ճգնաժամ եւ ես ուզում եմ այստեղ էլ ձեր բոլորի ուշադրությունը հրավիրել մի փաստի վրա, որ վերջին 5 ամիսները հերթական անգամ ի ցույց դրեցին Հայաստանի յուրահատուկ երկիր լինելու հանգամանքը, որովհետև տեսեք մենք այսքան ըստ էության արհավիրքի միջով անցանք եւ ըստ էության հիմա պարզ է բոլորիս, որ գնում ենք հանգուցալուծման եւ այդ հանգուցալուծումը արտահերթ խորհրդարանական ընտրություններն են, բայց տեսեք, ես չթվարկեմ ամեն ինչը ձեր աչքի առաջ է եղել։ Այդ ներքաղաքական հակադրությունը, ճգնաժամը մի պայմաններում, որ Հայաստանում տասնյակ հազարավոր միավոր պատերազմի ընթացքում զենք է բաժանվել մարդկանց եւ այս ընթացքում Հայաստանի Հանրապետությունում մի կրակոց չի հնչել։ Մի կրակոց չի հնչել։ Մենք կարող է սա սովորական բան ենք համարում, արդեն բայց սա առանձնահատուկ դեպք է։ Բացառով դուք չեք կարող գտնել աշխարհի պատմության մեջ մի երկիր, որը այսպիսի աղետի միջով անցած լինի, այսպիսի պարտության առաջ կանգնած լինի եւ դրանից հետո այսպիսի սրացումներ լինեն եւ մի կրակոտ չհնչի։ Եվ ես ուզում եմ ասել, որ սա առաջին հերթին ձեր շնորհիվ է, ժողովուրդ ջան։ Ինչա ձեր շնորհիվ, որովհետեւ այդ բոլոր պոտենցիալ կրակողները եւ իշխանությունից եւ ընդդիմությունից պոտենցիալ, ովքեր կարող էին դա անել, իմացել են, որ մեր ժողովուրդը դա չի ների, դա չի հանդուրժի, դա թույլ չի տա։ Եվ սա մեր մեծագույն անելիքն է արձանագրել, որ Հայաստանի Հանրապետությունում այլևս հոկտեմբերի 27-ներ չեն լինելու, այլևս մարտի 1-եր չեն լինելու, եւ այլևս իշխանությունը ինչպես պինդ ամուր գտնվում է ժողովրդի ձեռքին, այնպես էլ պինդ ամուր շարունակելու է գտնվել ժողովրդի ձեռքին։ Օրինակ, պատերազմից հետո մեզ համար հեշտ չի եղել։ Առավել եւս մեզ համար հեշտ չի եղել, որովհետեւ այդ պարտության ամբողջ պատասխանատվությունը ու այո մեղավորությունը ամբողջը մեր ուսերին է, բայց մենք եւ մեր քաղաքական թիվը մենք ինքներս մեզ հաշիվ ենք տվել, որ մենք իրավունք չունենք ժողովրդի ձեռքից ստացած իշխանության հետ վարվել անփույթ։ Եվ մենք դեռևս դեկտեմբերից առաջարկեցինք եւ ուրախ եմ, որ ի վերջո եկանք այդ հանգուցալուծման, որ հունիսի 20-ին Հայաստանում տեղի են ունենալու արտահերթ խորհրդարանական ընտրություններ եւ սա ընդամենը մի բանի մասին է վկայում, որ մենք ժողովրդից ստացած իշխանությունը վերադարձնում ենք ժողովրդին։ Ժողովրդից վերցրած իշխանությունը, ժողովրդից ստացած իշխանությունը վերադարձնում ենք ժողովրդին, որպեսզի ժողովուրդը ինքը որոշի այդ իշխանության հետագա ճակատագիրը։ Եվ ես համոզված եմ, որ դուք նախընտրական շրջանում, ընտրությունների ժամանակ, գետընտրական շրջանում կշարունակեք ամուր սեփական ձեռքերում պահել Հայաստանի Հանրապետությունում իշխանությունը, որովհետև այո, այս արտահերթ ընտրությունները գալիս են պարտության պատճառով, մեր կրած պարտության պատճառով, բայց արտահերթ ընտրությունները տեղի են ունենում մի բանի համար, որ արձանագրվի հերթական անգամ, որ ժողովուրդը երբեք պարտվողը չի։ Ժողովուրդը երբեք պարտվողը չի։ Ես պարտությունն էլ էլի շարունակում եմ եւ ուզում եմ եւս մեկ անգամ ասել, որ պարտությունը իմն է, բոլոր պարտությունները իմն են, հաղթանակը ձերն է եւ հաղթանակները ձերը պետք է լինեն եւ ժողովուրդը բոլոր դեպքերում
պետք է հաղթի։ Եվ անկախ նրանից, թե որ կուսակցությունը կստանա ամենաշատ ձայնը հունիսի 20-ի ընտրություններում, հաղթողը պետք է լինի ժողովուրդը։ Կուսակցությունները ընտրություններում չեն հաղթում կամ պարտվում, իրենք ստանում են շատ կամ քիչ ձայն։ Մեր մեծագույն խնդիրը լինելու այն, որ ընտրությունների արդյունքում, ինչպես 2018 թվին, այնպես էլ 2021 թվականին, այնպես էլ մնացած բոլոր ընտրություններում ժողովուրդը ասի ես հաղթեցի, որովհետև ես որոշեցի։ Որովհետև այնքան ժամանակ, քանի ժողովուրդը որոշումներ կայացնելու իր իրավունքը պահպանում է, ուրեմն ժողովուրդը հաղթել է։ Բայց այսօր Հայաստանում կան ուժեր, որ հենց այդ էին ասում։ Ասում են ինչ ժողովուրդը խի պետք է որոշի ով իշխանությունը լինի։ Այ մենք կորոշենք կաբինետներում կհավաքվենք, այսպես ասած էլիտար շրջանակներով, կորոշենք ով է իշխանություն, ով է անդիմություն, ով է ճիշտ, ով է մեղավոր, եւ ես հպարտ եմ, որ մենք անասելի դժոխքի միջով ենք անցել եւ շարունակում անցել։ Բայց դա հանուն մեզ չեն կարել մենք ժողովուրդ, չգիտեմ ինչքանով կհավատաք, հանուն մեզ չեն կարել։ Մենք դա արել ենք ձեր առաջ ունեցած պատասխանատվությունից, որ ձեզնից ստացած իշխանությունը սրա նրա առաջ չգցենք, որ ձեզնից ստացած իշխանությունը վերադարձնենք ձեզ եւ դուք որոշեք, թե սրանից հետո ինչ է լինելու այդ իշխանության հետ։ Եվ ուրեմն հետեւաբար, ելի ուզում եմ ասել, որ ժողովրդի դեմը խաղ չկա, ժողովուրդը որոշել է, որոշում է եւ պիտի որոշի։ Ու ես համոզված եմ, որ դուք կկայացնեք այն ամենաճիշտ եւ իմաստուն որոշումը, որը անհրաժեշտ է Հայաստանի Հանրապետությանը։ Բայց ընտրությունների այս ողջ քաղաքական խոսակցության մեջ իհարկե անցյալի մասին մենք շատ կխոսենք։ Մենք հիմա գալիս էինք խոսքեր գնում այն մասին, որ մենք հիմա որոշում ենք կայացրել, որպեսզի, ես չգիտեմ, սուբվենցիոն ծրագրով ամբողջությամբ պետական բյուջեի հաշվին այս ճանապարհը, պետական բյուջեի հաշվին այս ճանապարհը կկառուցենք։ Բայց տեսեք, հիմա օրինակ տեսեք, ես որ գյուղերի մեջով գնում էինք, ժամկետն էլ ասա, ոնց չեղավ տենց։ Նախագծի հանձնարարությունը մի շաբաթ առաջ տվել է։ Այս տարի ասում այս տարի կանենք։ Գիտեք, այս ճանապարհը իրականում շատ կարևոր է, որովհետև ես այսքանի գյուղերի մեջով որ գնում ենք, շատ տեղեր կա սեն ճանապարհներ։ Եվ եթե հարց բարձրանա, եթե մենք անկեղծ ուզում ենք պատասխանեն հարցին, թե մենք ինչու ենք պատերազմում պարտվել, պատասխանը էլի այս ճանապարհի մեջ է։ Որտեվ 30 տարվա պետության մեջ այսպիսի ճանապարհ չի կարող լինել։ Եթե 30 տարվա պետության մեջ այսպիսի ճանապարհ կա, դա պարտության ամենամեծ գրավականն ու վկայությունն է։ Նույնն էլ, որովհետև այո, այս ճանապարհը մեր արածի եւ չարածի մասին է։ Հայաստանի Հանրապետությունում այն օրը խորհրդակցություն ենք անում, ընդամենը 7000 կիլոմետր միջպետական եւ հանրապետական նշանակության ճանապարհ կա։ Ընդամենը 7000 կիլոմետր։ Մենք 2019 ու 20 թվականին 700 կիլոմետր ճանապարհ միջպետական եւ հանրապետական նշանակության նորոգել ենք մենք 2 տարվա ընթացքում։ Այսինքն ընդամենը 7000 կիլոմետր ճանապարհը նորոգած պահելը դա շատ մեծ խնդիր եւ խնդրեմ չի։ Եթե այս տեմպը, որ մենք վերցրել ենք, պահենք եւ ավելացնենք, ափսոս ճգնաժամը մեզ շատ խանգարեց, բայց 7000 երկրում ունենալ քանդված ճանապարհ դա պետության եւ ինստիտուցիոնալ պարտության նշան է։ Դա նշան է այն բանի, որ մենք ինչ-որ բան այնպես չենք արել։ Եվ մեզ մեծագույն
Մեզ մեղադրանք, որ կարող է օբյեկտիվ մեղադրանք հնչի, այդ մեղադրանքը հետևյալն է, որ երբ որ դուք տեսնում եք, որ պետությունը այս վիճակում է, ուրեմն ոտները, որ վերմակի գորա պետք է գցել։ Բայց այստեղ ուրիշ խնդիր կար, որ ըստ էության մենք 2018 թվականից հետո այդ թվում Ղարաբաղի հարցում կանգնած ենք մի հանգրվանի առաջ, որ մեզ պետք էր կամ հանձնվել, կամ պայքարել։ Եվ մենք չենք պատկերացնում, թե մենք ինչպես պետքա հանձնվենք, ինչպես պետքա չպայքարենք։ Եվ մենք որոշում ենք կայացրել, որ պետքա պայքարենք։ Դա եւ մեր ժողովուրդը պետքա տա այդ բանի գնահատականը։ Ի վերջո մենք եթե սխալ ենք արել, ուրեմն պատրաստ ենք կրել դրա պատասխանատվությունը։ Եթե սխալ չենք արել, ուրեմն պատրաստ ենք շարունակել ծառայել Հայաստանի Հանրապետությանը ու նրա ժողովրդին։ Բայց մեզ համար կարևորագույն խնդիրն է, մենք պետք է լուծենք մեր տնտեսության, մեր երկրի բարեկեցության եւ անվտանգության խնդիրները։ Եվ ուզում եմ նաեւ մեր ուշադրությունը հրավիրել եմ փաստի վրա, որ այո, մեր նահատակների զրկանքների գնով մենք նաեւ պետք է ապագայի մասին մտածենք։ Եվ նաեւ ապագայի համատեքստում մենք պետք է դնենք խնդիր, որ մենք պետք է ունենանք հզոր տնտեսություն։ Ինչա պետք ունենալ հզոր տնտեսության համար։ Պետք է ունենալ ճանապարհ, երկաթուղային ճանապարհ։ Մեր այսօրվա տնտեսությունը ամբողջությամբ կախված է մի հատ ճանապարհից, որը հենա մի շաբաթ փակ է, 600 բեռնատար կանգնած է։ Ըստ էության սա նշանակում է հատկապես գյուղատնտեսության ոլորտում, ով ներգրաված է գյուղմթերքի արտահանման ոլորտում, մի ճանապարհից է կախված, որը ձնի քարաթափության հետ կարա ուղղակի շաբաթով փակվի եւ մեր երկրի տնտեսությունը կաթվածահար լինի։ Այո, մենք պետք է ունենանք երկաթուղի, որովհետեւ մենք սովետական Հայաստանի տնտեսությունը այդքան հզոր չէր լինի, եթե երկաթուղային եւ ճանապարհային այդպիսի ակտիվ հաղորդակցություն չլիներ։ Հաջորդը մենք պետք է այո մեր երկրի օգտակար հանածոները ճիշտ օգտագործենք։ Ես անդադ խոսում եմ նրա մասին, որ մենք այսօր ասվում է, որ մենք 20-րդ դարում նավթ չենք ունեցել, բայց մենք ունենք 21-րդ դարի երկու գլխավոր նավթերը։ Մեկը ջուրն է, մեկը պղինձը։ Մեր երկրում պետք է լայնածավալ ջրամբարաշինության աշխատանքներ սկսեն եւ մեր երկրում երկաթուղի բացելու հանգամանքով պայմանավորված պետք է պղնձաձուլարարնի ընդհանրապես մենք պետք է հասնենք նրան, որ մեր երկրից հանքաքարը չարտահանվի, այլ ընդհակառակը հանքաքարը եթե լինի ոսկի, լինի պղինձ, ձուլակտորներ դառնան Հայաստանում։ Այդ ձուլակտորներ դառնալուց հետո այդ վերամշակման ցիկլը շարունակի աշխատել, որ մետաղալարեր արտադրեն Հայաստանի Հանրապետությունում, կաբել արտադրեն Հայաստանի Հանրապետությունում, այլ դետալներ արտադրեն Հայաստանի Հանրապետությունում, որպեսզի աշխատատեղեր բացվեն։ Այսօր մենք ունենք լուրջ պրոբլեմ։ Մենք նաև մասնագետի պրոբլեմ ունենք։ Այսօր ես չգիտեմ ձեր գյուղի տարածքում ինտենսիվ գյուղատնտեսություն կա թե չկա, բայց ես մի քանի ինտենսիվ գյուղատնտեսությամբ զբաղվող ընկերություններ եմ այցելել եւ նրանք մեծագույն խնդիրներից մեկը որ առաջ են քաշում, ասում են մենք այսօր այս մասնագիտության գծով բարձր մակարդակի մասնագետներ չունենք։ Գյուղատնտես, բուսաբույծ եւ դրսից Իտալիայից, Հոլանդիայից, Ֆրանսիայից մասնագետ են հրավիրում։ Եվ խորհրդատուներ կան, որ այսօր մեր ընկերությունների հետ աշխատելու համար օրը 2000 եվրո աշխատավարձ են ստանում։ Իսկ Հայաստանում այդպիսի մասնագիտության տեր մարդիկ կամ չկան կամ շատ քիչ են։ Մեր հաջորդ ուղղությունը կրթության բարեփոխում պիտի լինի։ Այս երեխեքը պետք է իմանան, որ իրենք ունեն իրական հնարավորություն այդպիսի մասնագետ դառնալու, ում աշխատանքի մեկ օրը արժի 2000 եվրո։ Այսօր մեր երկրում մարդիկ 5-10,000 դրամով որը աշխատանք են գտնում, ուրախանում են 15,000 դրամով։ Մեր խնդիրը պետք է լինի, որ մեր երեխեքը օրը 2000 եվրոյով աշխատեն եւ ոչ թե օրը 15000 դրամով։ Դրա համար մենք կրթության վրա պետք է փող ծախսենք։
Դրա համար մենք առողջապահության վրա պետք է լուրջ փող ծախսենք, որ կրթություն, առողջություն, աշխատանք այս երանգյունին տնտեսություն շատ լավ աշխատի։ Բայց նաև այս հանգամանքով պայմանավորված ես ուզում եմ ասել վերջին 30 տարվա մի ուրիշ կործանարար բանաձև ա եղել, որ այս երկրում ով ինչ արել է բացատրել եւ արդարացրել է նրանով, դե տուն ենք պահում, ընտանիք ենք պահում, երեխա ենք պահում։ Եվ սա շատ բաների արդարացում ա եղել, մենք այս մտածողությունն էլ պետք է փոխենք։ Եթե նախկինում առաջինը մեզ համար ընտանիքներ, հետո 3-րդ, 4-րդ, 5-րդ տեղում նոր պետությունը, առաջին տեղում պետությունը պետք է լինի, որովհետև պետությունն է, որ մեր ընտանիքի համար կրթությունը ապահովում, պետությունն է, որ մեր ընտանիքի համար առողջապահությունը ապահովում, պետությունն է, որ մեր ընտանիքի համար ճանապարհը ապահովում, պետությունն է, որ մեր ընտանիքի համար անվտանգությունը ապահովում։ Եվ մենք այո, ամենակարևոր փոփոխություններից մեկը պետք է անի, որ երբ որ մենք հարկ ենք վճարում, այդ հարկը վճարենք հաճույքով եւ հպարտությամբ, ոչ թե մտածենք ուրիշին ենք տալիս, որովհետեւ պետական բյուջեն առաջին հերթին մեր ընդհանուր գրպանն է, մեր ընդհանուր, մեր այս Հայաստան ընտանիքի գրպանն է եւ մենք փող այնտեղ դնում ենք մեր բոլորի կարիքները հոգալու համար։ Այս ճանապարհը 30 տարի է վիճակում այն պատճառով, որ ինչ որ մարդիկ այն բյուջեից գողացել են կամ վճարածն են գողացել կամ էլ վճարելուց առաջ են գողացել։ Այս ճանապարհը դրա այդ թվում մշակույթի տուն է, հələ նայեք, իսկականից ինչ վիճակ է։ Արաբական արշավանքների այսպիսի հետ բնակար չի եղել։ Ես որպես ընտրող քաղաքացի, ես 2018 թվականին իմ ընտրությունը կատարել եմ, 50 տարով կատարել եմ։ Ես այդպես եմ մտածում։ Նույն հաջողությամբ, երբ որ նույն հաջողությամբ իմ ընտրությունը կատարել եմ։ Բայց մեր դատավորները հարվածում են մեր իմ ուսին հարվածում են։ Մեր ուսին հարվածում են, ուրեմն ձեր ուսին են հարվածում, պարոն վարչապետ։ Չենք ուզում այդ դատավորներ։ Մենք ժողովուրդը պատրաստ ենք ամեն վարքյան ես իմ որպես ընտրող քաղաքացի ես 3 տարիա պայքարի մեջ եմ։ 3 տարի չեմ, որոնց դատավորները չեն արդարացնում իրար։ Կան կոռուպացված դատավորներ։ Մի հատ էլ 301, կարծես թե մարտի 1 չի եղել, տանկեր չեն հելել, մարդ չեն կարծես թե բան չի եղել։ Մեզ դեպիլի տեղ են դնում, իրաց դեպիլ հալով։ Այսօրվա դրությամբ ես չեմ ուզում ուրիշ բառեր խոսամ, չեմ, ես ինչ կա ես եմ ասում։ Գիտեք, ես կարծում եմ ամենակարևոր հարցերից մեկը, որին մեր իշխանությունը պետք է պատասխանի, հենց այդ հարցն է։ Շատ լավ, բայց թույլ տվեք պատասխանեմ։ Օրինակ 2018 թվականից հետո մենք գիտենք, որ ամենամեծ խնդիրներից մեկը դատական համակարգն է, բայց մեր առաջ կանգնած էր խնդիր։ Մենք ինչ դատական համակարգ ենք ուզում, որովհետև հա, այդ դատական համակարգը, որ կար, գոյություն ուներ, ինքը նախկինում եղել է խամաճիկային դատական համակարգ, խամաճիկային։ Եվ նաև դրա արդյունքում է, որ երկրում մեծագույն պրոբլեմներից մեկը համարվել է արդարության բացակայությունը։ Մենք երբ որ ձեր կողմից բերվեցինք իշխանության, մենք ունեինք ընտրություն, պահպանել խամաճիկային դատարանի ինստիտուտը, թե միջոցներ ձեռնարկել դատարանը անկախ դատական համակարգը որպես ինստիտուտ կայացնելու վրա։ Մենք գնացինք եւ գնում ենք երկրորդ ճանապարհով, ինչքան էլ դա մեզ համար դժվար էր, ինչքան էլ այո, մեզ դատական համակարգը շատ հաճախ թիկունքից հարվածում է, որովհետեւ մարդիկ հայտարարություն են անում, ասում են, ով որ վարչապետին սպանի $1 միլիոն պարգև կտանք, այդ մարդկանց ստանում են դատարան, ասում են կալանավորեք, ասում են չէ, գնա շարունակի քո գործունեությունը։ Սա մի դեպք է ընդամենը։ Այսինքն ստացվում է, որ մեր դատական համակարգը, դատաիրավական համակարգը ոնց որ նախկինում չկանխեց, հիմա էլ քաջալերում է նոր հոկտեմբերի 27-ներ Հայաստանի Հանրապետությունում։ Եվ հիմա Հայաստանի դատական համակարգը քաջալերում է նոր մարտի 1-եր Հայաստանի Հանրապետությունում։ Ես դրա համար խոսքը սկսեցի դրանից, բայց եկեք պայմանավորվենք, որ Հայաստանում հոկտեմբերի 27 նոր, մարտի 1 նոր չի լինելու, բայց լինելու է անկախ դատական համակարգ։ Լինելու է անկախ դատական համակարգ, որովհետև մենք շարունակելու ենք գնալ այդ ճանապարհով։ Այո, մենք Հայաստանի Հանրապետությունում դատավորներին տվել ենք անկախություն եւ ազատություն, որովհետև մենք չենք ուզեցել, որ ով մեզ դուր չի գալիս նրան դատենք
Եվ ով որ մեզ դուր է գալիս կամ հանցագործություն է անում հանուն մեզ նրան ազատություն տանք որովհետև ձեր կողմից մենք իշխանության ենք բերվել մի մեծ առաքելությամբ Հայաստանում հաստատել արդարություն Արդարության հաստատման թիվ 1 գործիքը անկախ դատական համակարգն է եւ մենք դատավորներին տվել ենք ազատություն բայց այդ դատավորներից շատերը այդ ազատությունը օգտագործում են այո ընդդեմ ժողովրդի եւ ընդդեմ Հայաստանի բայց նրանք հերրու չեն գնա Որովհետև մի հատ ասացված կա, այդ ասացվածքը գիտեք, այդ 40 օրը մեկը ավարտվելու է, եւ այդ 40 օրը շատ մոտ է ավարտին։ Եվ ես հույս ունեմ, որ այդ 40 օրը հունիսի 20-ին վերջնականապես եւ անշրջելիորեն կավարտվի։ Բայց ես էլի ասում եմ, մենք այս ճանապարհը ինչքան էլ դժվար է, պիտի շարունակենք, որտեղ մեզ իրոք պետք է անկախ դատական համակարգ, ինձ պետք չի, որ դատավորները ինչ մենք ասեն բանի խամաճիկի նման կատարեն իշխանության բոլոր հրահանգները, բայց այն դատական համակարգը, որ գործում է ժողովրդի դեմ, այդ դատական համակարգն էլ գոյություն չի կարող ունենալ, բայց մյուս կողմից Տեսեք, ես նաև գոհ եմ, որ մենք թացը չորի հետ չենք խառնել, որովհետև այսօր դատական համակարգում նաև ի հայտ են գալիս բազմաթիվ դատավորներ, ովքեր ապացուցում են օրենքին, իրավունքին ճշմարտությունը, իրանց նվիրվածությունը։ Եվ եթե մենք 2018-ին գերանդին վերցնեինք, հնձեինք բոլորին, այդ դատավորներին էլ թացը չորին խառնելով, մենք արդարության դեմ մեծ սխալ գործած կլինեինք։ Այո, մենք մեր արած քայլերի պատճառով տուժում ենք, բայց դուք բոլորդ գիտեք, որ մենք այդ սխալների մեջ նենգություն չենք ունեցել, մենք այդ սխալների մեջ շահ չենք ունեցել, մենք մեր գրպանները չենք լցրել, մենք չենք թալանել, եւ այդ է պատճառը, որ այսքան ձախողումներից հետո դեռ կարողանում ենք ձեր առաջ կանգնել, եւ շնորհակալ եմ, որ դուք կարողանում եք այսքան աղբ են թափում, էլ ինչ ասես թալանեցին, գողցան, տարան, մեր մասին ինչ ասես ասում են Բայց ես ձեզ ուզում եմ շնորհակալություն հայտնեմ, որ հավատայիք ես ինչ գործ ունեի սեն ձեր առաջ կանգնած։ Եվ շնորհակալ եմ դրա համար եւ ճիշտ եք անում, որ հավատում եք։ Տեսեք, մենք ունիկալ երկիր ենք, մենք հեղափոխություն ենք արել։ Մի հատ կրակոց չի հնչել, ճիշտ եմ, չէ հիշում, որ մի հատ կրակոց չի։ Մենք ետ պատերազմյան ճգնաժամ ենք հաղթահարում, ու մի հատ կրակոց չի։ Սա նշանակում է, որ Հայաստանը իսկապես հզոր երկիր է, ապագա ունեցող երկիր է, որովհետև ուրիշ ոչ մի տեղ բացառված է այսպիսի բան։ Ցույց տվեք մի երկիր, որտեղ հեղափոխությամբ իշխանափոխություն է եղել եւ զոհ չի եղել։ Ցույց տվեք մի երկիր, որտեղ հետ պատերազմյան հակադրություն է եղել ու մի կրակոց չի հնչել, որովհետև այդ դուք այդ ժողովուրդն եք, այդ հզոր, այդ լուսավոր, այդ քրիստոնյա, այդ հավատով, այդ էներգիայով Ժայռի պես ամուր ժողովուրդ եք եւ ոչ մեկ ձեզ չի ախտի, ոչ մեկ, ու դուք երբեք չեք պարտվի։ Մենք կառավարություններս, վարչապետերս, չգիտեմ, կպարտվենք, ես ինքս ձեր բոլոր պարտությունները կվերցնեմ իմ վրա եւ կոչնչանամ նույնիսկ այդ պարտությունների բեռի տակ, բայց ես թույլ չեմ տա, որ դուք պարտվեք, որևէ մեկը ձեր վրա իշխի, որևէ մեկը ձեր իշխանությունը վերցնի իրեն։ Եվ ուրեմն Սիրում եմ բոլորիդ, հպարտանում եմ բոլորովդ եւ խոնարհվում եմ բոլորիդ առաջ եւ շնորհակալություն եմ հայտնում ձեզ բոլորիդ, որ այդպես ամուր կանգնած եք հողի վրա, այսպես դուխով եք, այսպես հպարտ եք, այսպես քաղաքացի եք։ Խոնարհումս բոլորին, լավ եղեք ժողովուրդ։